Եկել եմ Երևանի քաղաքապետարանի գլխավոր մուտքի մոտ, ժողովուրդ ջան, որ Երևանի քաղաքապետարանին հանձնեմ իրանց իսկ կոռուպցիան, իսկ կոռուպցիան կայանում է նրանում, որ Երևանի քաղաքապետարանը իմ տան տանիքի վրա, որը ես իմ սեփական միջոցներով եմ կառուցել, իմ տանիքի վրա գումարներ են դուրս գրել եւ հիմա իրանց այդ շինանյութը, որոնք իրանք դուրս են գրել, նորից եմ կրկնում, իմ ֆինանսական միջոցներով կառուցած տանիքի վրա բերել եմ իրանց կոռուպցիան, հանձնեմ Երևանի քաղաքապետարանին, որ կոռուպցիան այսենց է լինում եւ բոլորս էլ հասկանում ենք, բոլորս էլ շատ լավ գիտենք ու գիտակցում ենք, որ սա միակ եւ եզակի դեպքը չէ, այսինքն բոլորն էլ գիտեն, որ Երևանի քաղաքապետարանը նման կերպ, որ տանիքները չեն նորոգում, բնակիչներին նորոգել են տալի, որ իրանք նորոգած տանիքների վրա շինանյութներ դուրս գրեն եւ փող թալանեն։ Եւ հիմա ակնհայտ տվյալ դեպքով ես ապացուցեցի, հեսա դիմական Սա էլ Երևանի քաղաքապետարանի չակերտավոր ասված կազմած ցուցակն է, որ իբրև թե ես, Արտուր Չախոյանս, հայտ էի ներկայացրել շինանյութի, հա, տանիքը նորոգելու համար, ինչը որ բնավ նման բան չի ելել, այսինքն սուտ, կեղծիք փաստաթուղթ են կազմել իմ անունով, որ փող եւ շինանյութ դուրս գրեն, եւ հիմա ես, այսինքն հիմա չէ, շաբաթ օրը գնացել եմ, այդ կոռուպցիան ստացել եմ, առհասարակ միտում չեմ ունեցել որևիցե բան գողանալու, այլ այս գողությունը իրանց վեկալել եմ, որ բերեմ հանձնեմ իրանց, ի ցույց դնեմ հանրությանը, որ հետո չմանիպուլացնեն, չասեն սենց չի, անենց չի, այսպես էր, անենց էր, այսինքն որ անհերքելի լինի, որ հետո չասեն մենք չենք տրամադրի իրան որևիցե բան եւ այլն եւ այլն, վրիպակ է տեղի ունեցել, ոչ, ժողովուրդ ջան, իրանց Այսինքն քաղաքապետարանը ձեր անունով շինանյութ է դուրս գրել։ Այո, այո, եւ հիմա բերել եմ իրանց։ Ինչպես եք տեղեկացել դրա մասին։ Հեսա, տեղեկացել եմ Երևանի քաղաքապետարանից, իմացել եմ, գնացել եմ, բերել եմ եւ հիմա ժողովուրդ ջան, տեսա իրանց ցուցակը, որ իմ անունն են գրել, որ բնավ իմ տանիքը նորոգած է եւ շինանյութ են դուրս գրում։ Եւ ասեմ, պատկերացնում եք, բոլոր վարչական շրջաններում քանի հատ սենց միլիոնավոր դրամներ կարող են դուրս գրել։ Եւ հիմա այս շինանյութը ես նվիրատվում եմ Երևանի քաղաքապետարանին եմ վերադարձնում, ինչ ասեմ, թող կարան տանեն, ծախեն, ինչ ուզում են անեն։ Այսինքն, եթե ես ի սկզբանե թալանելու, գողանալու միտում ունենամ, այս շինանյութը կարամ առելի թանկ գներով տանեմ, ծախեմ եւ ինձ ոչ մի բան չի լինի, բայց էսի երևանցիների գումարն է, որը քաղաքապետարանը թալանում է։ Այսինքն ստացվում է, ներողություն, այսինքն ստացվում է, որ նաև այլ մարդկանց անուններով հնարավոր է դուրս գրել։ Իհարկե, միանշանակ, ստեղ բազմաթիվ ցուցակ կա, անուններ կա եւ ակնհայտ է, որ Երևանի քաղաքապետարանը, այսինքն fake ցուցակներով, fake ցուցակներով փողեր են դուրս գրում։ Ակնհայտ, անհերքելի է։ Ես ամեն ինչը տեսաձայնագրել եմ, թե ոնց եմ գնում Երևանի քաղաքապետարանից այս շինանյութը վեկալում, չեն կարող ասեն Չախոյանը առել է, գողացել է, հենց իրանցից են վեկալել եւ պաշտոնյաները տեղյակ են, այսինքն իրանք գողությունով են զբաղված, ակնհայտ է։ Եվ հիմա ինձ կներեք, հիմա շինանյութը տամ, վերադարձնեմ Երևանի քաղաքապետարանին եւ այսքանով ավարտեմ, ժողովուրդն էլ թող իրենց հետևությունները ինքները անեն, թե ոնց են պետական միջոցները, բյուջեն երևանցիներից թալանում են։